Ըստ էության ախտելություն ուղղված է գերփոխել բիզնեսին մեծ ամասամբ մեր դիտարկման ու կարգավորվում է գործատու աշխատող իրավահարաբերությունները։ Ինչ խնդիրներ դուք ինքներդ կառանձնացնեք այս ոլորտում։ Նախ կուզենամ նշեմ, որ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը աշխատանքային օրենսգրքում փոփոխությունների նախագիծը մշակել է կատարումն Հայաստանի Հանրապետության կառավարության գործունեության ծրագրի, որտեղ առանձին կետով նշված է որպես միջոցառում նախագծի մշակումը և հստակ սահմանված է, որ առավել ճկուն կարգավորումներ աշխատանքային իրավարաբերություններում հատկապես գերփոքր ձեռնարկությունների համար պետք է նախատեսվի։ Ընդհանուր առմամբ, ինչպես գիտեք, փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացումը կառավարությունը որդեգրել է որպես գերակա ուղղություն և այս ուղղությամբ բազմաթիվ ոլորտներում իրականացում են խթանի աջակցող միջոցառումներ։ Եվ պատահական չէ նաև, որ այս ձեռնարկությունների համար այնպիսի ոլորտ, ինչպիսին աշխատանքային հարաբերություններն է, ևս փորձ է արվում առաջարկել առավել ճկուն ազատական կարգավորումներ, նոր մոտեցումներ, լուծումներ։ Նաև կուզենամ հատկապես նշել, որ մինչև նախագծի մշակումը ուսումնասիրվել է միջազգային փորձը, այդ թվում և տարածաշրջանի երկրների և այնպիսի երկրների, ինչպիսիք համարվում են այսօր զարգացած երկրներ, և առավելապես պաշտպանված են նաև աշխատողի իրավունքները։ Միանգամից ասեմ, որ մենք առանձնացրել ենք մի քանի կարևոր միտումներ, հատկապես հետևյալը, որ ուրեմն ակնհայտ երևում է վերջին տարիներին աշխատանքային հարաբերություններում, միջազգային պրակտիկայում աշխատանքային հարաբերությունների ազատականացման հստակ միտում։ Սա միանշանակ, և ազատականացումը տարբեր երկրներում իհարկե տարբեր ծավալներ, տարբեր ուղություններ, բայց հիմնականում ազատականացվում են, և երկրորդ հիմնական միտումը, որ առավելապես կարգավորումները տարվում են դեպի կողմերի համաձայնության լուծումները, այսինքն կոշտ կարգավորումները, կոշտ սահմանափակումները փորձ է արվում առավել մեղմել և թողնել ավելի շատ տեղ շուկայական կարգավորման կողմերի բանակցության արդյունքում լուծումներ գտնելու հնարավորության։ Սա շատ կարևոր նաև երկրորդ մոտեցումն է։ Ցավոք նաև պետք է արձանագրենք, որ Հայաստանում դեռևս արհեստակցական միությունները, ընդհանրապես արմիությունների ինստիտուտը դեռևս չի գտնվում այն ուրեմն հնարավորության կամ այն զարգացման մակարդակի վրա, որ կկարողանար այդ հարցերը արդյունավետ կարողանար լուծեր, և նաև որպես կողմ իրավունքի պաշտպանության, նաև որպես կրող կարողանար բանակցել գործատուների հետ և գտնել այդ լուծումները։ Բայց միևնույնն է, նույնիսկ այդ հստակ այդ փաստական հանգամանքը հաշվի առնելով մենք գտնում ենք, վերլուծական թիմը գտնում է, որ կան բավականաչափ կոշտ կարգավորումներ, որոնք հատկապես ազդում են գերփոքր ձեռնարկությունների մրցունակության վրա, և այստեղ առավելապես մեծացնում են նաև նրանց տնտեսական ռիսկը, և այդ ոլորտներում աշխատուժ ներգրավելու հնարավորությունն են կրճատում։ Նաև նորություն ասած չեմ լինի, եթե փաստեմ, որ գերփոքր ձեռնարկություն, ընդհանրապես փոքր միջին ձեռնարկությունները, դրանք այն հիմնական հնարավորությունն են, որտեղ հնարավոր է լինում ներգրավել աշխատուժ, և այստեղ և ինքնազբաղվածությունը, և լրացիչ աշխատանքային ռեսուրսներ ներգրավելու մեծ ոլորտ է, և զբաղվածություն խթանելու։ Եվ բնականաբար նաև փաստ է, որ Հայաստանի Հանրապետությունում գործազրկության մակարդակը բարձր է, և ինքնազբաղվածության կամ փոքր բիզնեսի միջոցով արդյունավետ կայուն զբաղվածության հարցի լուծումը դա պրիորիտետ է, և շատ կարևոր է դա ուրեմն արտացոլել նաև կարգավորումներում, այսինքն։ Եվ վերջապես նաև ուրեմն փաստ է նաև, որ որոշ կարգավորումներ աշխատանքային օրենսգրքի այսօր գործող դեռևս պահպանվել են խորհրդային տարիներին, կարգավորումներից փոխանցվել են նաև անկախացումից հետո
2005 թվականին, երբ որ ընդունվեց արդեն Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգիրքը, այդպիսի կարգավորումներ, մի շարք կարգավորումներ տեղափոխվեցին նաև մեր օրենսգիրք, ինչը բնավ չի արտացոլում միջազգային իրավունքի կարգավորումները կամ ուրեմն զարգացած երկրների աշխատանքային հարաբերությունների մեխանիզմներին համահունչ չի բացառապես։ Մասնավորապես խոսքը վերաբերում է որոշակի հավելումների չափերին, այսինքն հավելումների չափերի սահմանմանը, ասենք օրինակ աշխատանքային օրենսգրքով սահմանված են գիշերային աշխատանքի հավելման նվազագույն չափեր, այսինք օրինակ 30% նվազագույն, որ դրանից ներքև հնարավոր չի։ Երկրորդը, արտաժամի աշխատանքի համար նախատեսված է 50% նվազագույն չափ։ Մյուսը, որ ուրեմն հիմա նախագիծը այս առումով, նախ գերփոքր ձեռնարկություններ մինչև 10 հոգանոց աշխատողներ ունեցող ուրեմն գործատուններն են, և նախագիծը առաջարկում է առավել ճկուն կարգավորում, այսինքն օրինակ նախատեսվում է, որ գերփոքր ձեռնարկությունների գործատուններին չի պարտավորեցնում ներքին իրավական ակտեր ընդունել։ Ներքին իրավական ակտեր, ներքին կարգապահական կանոններ, չգիտեմ, հերթափոխի ռեժիմներ եւ այլն եւ այլն։ Ներքին իրավական ակտերի տեսանկյունից, այս կարգավորման ազատականացման տեսանկյունից ակնկալվում է հետեւյալը, որ գործատունները, որոնք որ 2-3 կամ 5 հոգանոց աշխատանքային կոլեկտիվներ ունեն, նրանք կարողանան իրենց հարցերը լուծել աշխատանքային պայմանագրով եւ ավելորդ փաստաթղթաշրջանառություն, ավելորդ ծախսեր, ավելորդ ռեսուրսներ չծախսեն, որովհետեւ այդպիսի փաստաթղթեր մշակելու, օրենքի տառը պահելու համար անհրաժեշտ են լինելու կամ լրացուցիչ մասնագետներ ներգրավել, կամ այդտեղ սխալվել իր բոլոր ռիսկերով։ Այսինքն, եւ երկրորդը միանգամից ասեմ, նախագծով առաջարկվում է, որ այդ պայմանագրերի օրինակելի ձևերը կսահմանի լիազոր մարմինը։ Այլ կերպ ասած, պարզ գործատուն կվերցնի այդ օրինակելի պայմանագրի ձևը, որտեղ աշխատողի հիմնական իրավունքները եւ գործատուի հիմնական իրավունքներն ու պարտականությունները մինիմալ նախատեսված են, դա կդառնա իր համար հիմք, եւ ինքը կձևավորի իր եւ իր աշխատողի միջև աշխատանքային հարաբերությունները առանց ավելորդ փաստաթղթերի լրացուցիչ, որոնք որ ըստ էության այդ փոքր ձեռնարկատիրությամբ զբաղվողների մոտ ըստ էության իրանք դառնում են լրացուցիչ բեր, որևէ իրական էական խնդիր չլուծելով։ Սա մեկ։ Այո, այո, իհարկե, բա կոշտ կարգը լրացուցիչ բեռ է գործատուի համար, այստեղ երկու տարբերակ ունի գործատուն, կամ պետք է վարձի մասնագետներ եւ այլն, որոնք իրեն համար այդ թղթերը պետք է սարքեն, հա, որ ինքը ունենա, որ վաղը ստուգող մարմնին ցույց տա այդ թղթերը, կամ պետք է չունենա ենթարկվելով ռիսկի, այսինքն համապատասխան ռիսկերի, պարզ որ որևէ ստուգող մարմին կամ հետագայում վերահսկող ասի, որ այդ փաստաթղթերը առկա չի իր հետևանքներով, հա, իսկ երբ որ այդ ավելորդ կարգավորումները մենք ենթարկում ենք գիլոտինի, դուրս ենք բերում եւ թողնում ենք այն հիմնականը, եւ դրան էլ զուգահեռ լիազոր մարմինը առաջարկում է այն օրինակելի ձևը, որը կարծում ենք լիարժեք բավարար կլինի աշխատողի եւ գործատուի իրավունքները իրացնելու տեսանկյունից, սա էլ վերցնում է, եւ սա նաեւ խթանելու է, որպեսզի օրինական դաշտ տեղափոխվեն աշխատողներին, եւ սա ոչ թե իրավունքի հետ ընթաց է, ինչպես որ նախագծի վերաբերալ կան տարբեր կարծիքներ, մենք բազմաթիվ շահագրգիռ կողմերի հետ բազմաֆորմատ քննարկումներ ենք արել, նաև նախագիծը քննարկվել է Եռակողմ հանձնաժողովում, որտեղ ներկայացված են պաշտոնապես արմիությունների կոնֆեդերացիան, գործատուների հանրապետական միությունը, մենք նաև քննարկումներ ենք արել տարբեր գործատուների շահեր ներկայացնող կազմակերպությունների հետ, նաև աշխատողների, և սա միարժեք հնարավորություն է, որը խթանում է
դեպի օրինական դաշտ տեղափոխելու հարաբերությունները, որտեվ ավելորդ կարգավորումները, այդ բարդ կարգավորումները եւ ծավալ փաստաթղթերի անհրաժեշտությունը շատ անգամ ուրեմն գործատուներին պահումա, որ նրանք այսինքն նաեւ նույնիսկ աշխատանքային պայմանագիր չկնքեն եւ աշխատողները աշխատեն ոչ օրինական դաշտում։ Դուք խոսեցիք ազատականությունից, իսկ օրինակ մենք նախորդ ժամանակին խոսում էր հայցողական դրույթներից, նշելով, որ այստեղ հայցողական դրույթներ կան, որոնք վտանգավոր են աշխատողների համար, ոչ մեկի համար գաղտնի չի, որ իսկ բանը մարդու աշխատողի պատրաստ ամեն ինչի, հետագայում ինքը հնարավորություն չունենա դրան բողոքարկել թե կուտատարի միջոցով գիտեք, ցանկացած պարագայում ամենամեծ ռիսկը այն դեպքում է, երբ որ աշխատողը աշխատում է անօրինական դաշտում։ Կարծում եմ պարզ եւ տրիվիալ դատողություն եմ անում, երբ որ առանց աշխատանքային պայմանագրի աշխատողը աշխատում է և ցավոք, ուրեմն ստվերային զբաղվածությունը կամ ոչ ֆորմալ զբաղվածությունը բավականին բարձր մակարդակ ունի Հայաստանում և սա փաստ է, հա։ Հիմա մյուսը, որ դուք ասում եք հայեցողական մոտեցումներ, այսօր հայեցողական մոտեցումները կողմերի դրված է հենց աշխատանքային հարաբերությունների հիմքում։ Կողմերն են որոշում ի վերջո աշխատանքային օրենսգրքի սկզբունքներից բխումը, որ կողմերը իրենք են ազատ որոշում հարկադիր աշխատանքը, բարեբախտաբար Հայաստանի Հանրապետությունում վաղուց այլևս ուրեմն իրավական կարգավորումներով դուրս է եկել եւ որևէ մեկը չի կարող հարկադրել որևէ մեկին աշխատի կամ որևէ գործատուի հարկադրել, որ անպայման այսինչին վերցնի աշխատանքի։ Իրենք են որոշում։ Եվ եթե իրենք են որոշում, հետևաբար ինչա տալիս այս պայմաններում, երբ որ ասեցինք ստվերային զբաղվածությունը բավականին բարձր տեսակարար կշիռ ունի, մենք ասեցինք նաև, որ դուք ասեցիք ավելի ճիշտ, որ ես համաձայնվեցի, որ գործազրկության մակարդակը բարձր է, հետևաբար աշխատողները շատ անգամ ձգտում են աշխատանքի եւ որոշակիորեն նաեւ հետընթաց են պատրաստ են հետընթացի իրենց իրավունքների։ Ես ավելացնեմ, իրավագիտակության մակարդակը դեռևս բավարար մակարդակի չի աշխատողների եւ նաեւ հատկապես աշխատողների մասով, այսինքն իրենք իրենց իրավունքների ամբողջական փաթեթին չեն տիրապետում եւ այլն։ Նույնիսկ այս բոլոր պարագաներում ավելորդ կարգավորումներ եւ խիստ կարգավորումներ ոչ թե բերում են իրավունքի պաշտպանության աշխատողի, այլ ընդհակառակը բերում են ավելի շատ այդ իրավունքների խախտման հնարավորությունների, հա։ Հիմա փաստ գիտենք, որ մարդիկ պայմանավորվում են, հա, եւ աշխատում են, ամեն մարդ գիտի, թե ամեն աշխատող այդպես է հիմնականում հարաբերությունները այդպիսին են, ամեն մարդ գիտի, թե ինչքան է գումար վաստակում եւ տանում, իրեն հետաքրքիր չեն հարկերը, պարտադիր վճարները եւ իր աշխատավարձի կառուցվածքը, թե այդ 5000 դրամը, որ ինքը վաստակեց այսօրվա իր աշխատանքի դիմաց, դրա մի մասը հավելում էր, թե հավելավճար, թե չգիտեմ լրավճար, թե պարգեվատրում եւ այլն, ինքը գիտի, որ այդ 5000 դրամը ինքը տարել է տուն եւ սա իր վաստակն է, հա։ Հիմա երբ որ մենք այս վիճակում, այն ինչ որ մենք միասին նոր թվեցինք, այս վիճակում մի հատ էլ բերում ենք լրացուցիչ կարգավորումներ, այ գիտես, դու պարտավոր ես գիշերային աշխատանքի համար այ 30% հավելում տաս, դու պարտավոր ես ներքին կարգապահական կանոններ ունենաս, էս մյուս, սա որևէ ձևով իմ խորին համոզմամբ փաստացի, հա, ոչ թե տեսականորեն, փաստացի այսօր առօրյայում որևէ ձևով իրավունքի պաշտպանությունը չի նպաստում։ Որտեվ եթե կա պայմանագիր, մարդը պայմանավորվել է, իր աշխատավարձի չափի մասին պայմանավորվել է, ինքը իր աշխատավարձը ստանում է, եթե չի ստանում, պահանջում է, հա։ Սա ավելի շատ կարող են լինել բացառիկ դեպքեր, երբ որ ասենք, չգիտեմ, դատարանում հիմնավորեն, որ այ այսքան էլ հավելում պետք է տար չի տվել եւ այլն եւ այլն, հա, բայց հիմնականում էսա։ Եվ երբ որ նրանք պայմանավորվում են եւ ինքը իր աշխատավարձը չի ստանում, այստեղ ամենակարևորը այն պայմանագիրն է, այն պայմանը հավաստող փաստաթուղթն է, որը որ իր ձեռքին լինի, իսկ դա նշանակում է, որ ինքը օրինական աշխատի,
Այսինքն որ վաղը կարողանա դատարանում պաշտպանվի, նախ ինքը պետք է հիմնավորի, որ ինքը աշխատողը աշխատել է եւ հետո նաեւ որ իր վարձատրությունը չի ստացել։ Իսկ այս պարզ կարգավորումները խթանում են քայլ առաջ եւ իրականում խթանում են, որպեսզի ստեղծվեն օրինական աշխատանքային հարաբերություններ եւ թույլ տան կողմերին պաշտպանել իրենց իրավունքները։ Դասեք դուք խոսեցիք ֆերային զբաղվածության դաշտից։ Ես ուզեի մասով հարց ուղղել վերջին հաստատ։ Դասեք ուզում եմ հասկանամ, այս ֆերային դաշտին ոնց որ նպաստում է ուդրադեմ պայքարի համար, որն ավելի ճիշտ մեխանիզմ է, արդյոք ֆերային դաշտ ստեղծումը աշխատանքային օրենսգրքի խրթին նորմեր է, թե արդեն սա հարկային խնդիր է, այսինքն գործատուները գնում են այդ խրթին, գնում են այդ զարդուի ճանապարհին, որտեղ հարկերն են շատ, ոչ թե որտեղ աշխատանքային օրենսգրքը շատ բարձր է։ Երկուսն էլ։ Հիմա գիտեք ինչ, ուրեմն այստեղ գործոնները բազմաթիվ են։ Ստվերային զբաղվածության, ստվերային տնտեսության վրա մեկ գործոն չի, որ ազդում է։ Եվ դրա դեմ պայքարը մեկ գործիքով չի, որ հնարավոր է։ Կարծում եմ դուք ինձ հետ համաձայն եք, հա, որտեղ ինքը բազմագործոն եւ այստեղ համակարգված եւ ամբողջական մոտեցումներ են պետք։ Այո, ազդում է նաեւ աշխատանքային հարաբերությունների խրթինությունը, բարդությունը, անտրամաբանական այն կարգավորումները, որոնք որ գրեթե ոչինչ չեն տալիս իրականում ոչ գործատուին, ոչ աշխատողին։